եւ աղուրշնոր, ամբամբոր եւ որդող եւ որդույն սրբող, այս եւ միշտ եւ ավիտ եւ ցավիդելի։ Mishter nëselini surpler madan Դեր Աստված ամենագալ բոլոր արարածներում արարիչը, որ մեր հողեղեն մարմին պես մարմին արիվ և մգրտության չուրը միջոց դարձուցիր մեղքերը լվալու, սրբելու և մաքրելու։ Տուն էիր հարցյալ, որ Եղիսե մարգարեին ցերկերով շարաշունչ և մահապեր չուրը օգնեցիր, հիմա ևս փարենար դեր սուրբ հոգիից շնորհքներ ղրգե աշխուրին և քու աներևույթ աչով և ամենահատ խաչից զորությամբ օսնես այն, ով դեր քու շնորհքները դուր աշխուրին, որպեսզի բոլոր խմորները իրենց հիվանդությանց բժշկություն գտնեն և ցավերում հարադրում, անհոր և որդվով և օգնույն սրբով ամեն։ Դյարն մերով Հիսուսի Քրիստոսի աստվածահայտնության այս հոգեբարար տոնին մեծիդանն գիլիգյո գաթողիկոսության մայրավանքին մայր տաճարի սուրբ խորանեն քրիստոնեական սիրով գողջունեմ Լիբանանի Հանրապետության նախագահը Զորավար Միշել Սլեյման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության նախագահը մեծահարկ Սերժ Սարգսյան իրենց մաղթելով նորակնոր իրագործումներով հարուստ առաքելություն եղբայրական չեմ սիրով գողջունեմ մեր հոգևոր եղբայրը ամենայն հայոց կաթողիկոս նորին սուրբ օծություն դեր Քարեկին երկրորդ հայրապետը ինչպես նաև հայ եկեղեցու նվիրապետական աթոռներու քաղաքականները Երուսաղեմի հայոց պատրիարքը և Կոստանդնուպոլսո հայոց պատրիարքը իրենց մաղթելով հեղնավոր ծառայություն մեր սուրբ եկեղեցու և աշխարհի ժողովրդին հայրապետական օրհնությամբ գողջունեմ մեծիդանն գիլիգյո կաթողիկոսության հոգևոր հոբանիին ներքև գործով ու ծառայով մեր բոլոր թեմերու առաջնորդ սրբազանները ու ազգային իշխանությունները
իրենց ևս մաղթելով հարուստ ծառայություն մեր եկեղեցվո և սպիրտի մեր թաղուտներում հայրապետական անհուն սիրով և հայրական կուրկուրանքով ողջունեմ մեր ժողովրդի բոլոր զավակները, բոլոր անոնց, որոնց երակներում մեջ կա հայու արյունը և լուսավորչի սուրբ հավատքը և գաղութեմ առ Աստված, որ աստվածայնության տոնին խորհուրդով ու պատկամով լեցվի մեր ժողովրդին կյանքը անհատապար թե հավաքապար ի Հայաստան և սպյուրս աշխարհի։ Սիրելի ժողովուրդ հայոց, անգամ ևս պետք է մեր գուքած այնը մեզի, որ գսե ես եմ ճշմարիտ ճամփան, այսպես ասավ մարդեղացած Աստուծո որդին, այսպես ասավ ան երբին աշխարհը թեպի Աստված առաջնորդող ճամփու փնդրդուքի մեջ էր, տակտամներով ու անորոշությամբ լեցուն աշխարհը չէր գրծած գտնել ճշմարիտ ճամփան, հին փիլիսոփաներ, մարգարեներ և հին աշխարհի գայսրությունները զանազան սևերով փորձած էին գտնել մարդը թեպի սև ու եղբայրություն, թեպի արդարություն ու խաղաղություն առաջնորդող ճշմարիտ ճամփան չէին գրծած գտնել, որովհետև իրենց գտած ճամփան մարդագետրոն ճամփա էր, մարդանպատակ ճամփա էր։ Քրիստոս գուքար աշխարհին ասելու, թե այլուր մի փնտրեք ճշմարիտ ճամփան, ես եմ ճամփան, ես եմ այն ճամփան, որ մարդը կառաջնորդե թեպի սեր, թեպի ճշմարիտ արդարություն, խաղաղություն, այլ խոսքով թեպի Աստված։ Աստուծո մարդեղացյալ որդին պետք է հեմի ճամփով միայն չխոսեցավ ճամփու մասին, չխոսեցավ միայն այդ ճամփուն կարևորության մասին, այլ ասավ ես եմ ճշմարիտ ճամփան, այս է պետք է հեմի պատկամը երեք այսօր և վաղը, պետք է հեմը ուրիշ պատկամ չի գրնար ունենալ բոլոր ժամանակներու, բոլոր մարդոց, պետք է հեմին պատկամը հստակ է, Քրիստոս Աստուծո որդին ինքն է մարդկության առջև բացված ճշմարիտ ճամփան։ Այսօր ևս մենք կդառնանք պետք է հեմին, այսօր ևս տագնապներով ու անորոշությամբ լեցուն ներկա աշխարհի մեջ կհնչե պետք է հեմին ձայնը, որ գսե ես եմ ճշմարիտ ճամփան։ Այո, Քրիստոս է սիրո ճշմարիտ ճամփան, ադելությամբ լեցված
աշխարհի ճամփաներում դիմաց։ Քրիստոս է խաղաղության ճամփան, պատերազմներով լեցված աշխարհի ճամփաներում դիմաց։ Քրիստոս է դեպի արդարություն առաջնորդող ճամփան, անարդարությամբ լեցում աշխարհի ճամփաներում դիմաց։ Քրիստոս է դեպի ճշմարտություն առաջնորդող ճշմարիտ ճամփան, գեղձիկով լեցված ներկա աշխարհի ճամփաներում դիմաց։ Այսպես ըսավ Քրիստոս եւ ըսավ միաժամանակ, ով որ ինձի կհավատա, հոր ետևես կա։ Քրիստոս իր կյանքով, իր առաքելությամբ ցույց տվավ այն ճամփան, ուր մարդ պետք է քալե։ Քրիստոսի ետևենք քալելը, Քրիստոսի ճամփեն քալելը թյուրին չէ։ Թյուրին չեղավ Քրիստոսի կյանքը ու առաքելությունը։ Այդ ճամփան լեցվեցավ խաչով, դարաբանքով, հալածանքով, սակայն այդ ճամփան դարավ դեպի հարության հաղթանակը։ Այսօր ևս սիրելի ավադացյաններ, Քրիստոս ինքն է մեր կյանքին առջև բացված ճամփան։ Անցյալի մեր բաբերը հավատքով ու հավատարմությամբ քալեցին այդ ճամփեն։ Այսօր մեր կյանքին առջև բացված բոլոր տեսակ հաճելի, սակայն մոլորեցուցիչ ճամփաներում դիմաց մեր ժողովուրդը պետք է ընտրե այն ճամփան, որ Քրիստոսի ճամփան է, այն ճամփան, որ մեզ կտանի դեպի սեր, միասնականություն, խաղաղություն ու արդարություն։ Այս է Պետրենի պատգամը մեր ժողովրդին։